Նախկինյու տինանցնելը քնդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Ադրբեջանի ազգային ժողովում առաջարկել են հայ-ադրբեջանական միջխորհրդարանական հանձնաժողով ստեղծել։ Պատգամավորի խոսքով հայերը իրենք արդեն խոստովանում են, որ առանց Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքելու Հայաստանը չի կարող զարգանալ եւ Ադրբեջանը պետք է օգտվի դրանից։ Մենք պետք է ակտիվացնենք մեր աշխատանքը Հայաստանի խորհրդարանի հետ։ Խորհրդարանում այս ուղղությամբ հանձնաժողով ստեղծելու անհրաժեշտություն կա։ ԱՊՀ տարածքում մենք Հայաստանի հետ միասին գործում ենք 5 հարթակներում։ ՀԿ-ները պետք է ակտիվացնեն նախագծերը հայաստանյան ՀԿ-ների հետ։ Առաջարկներ ներկայացնեն հանրությանը։ Մենք պետք է սկսենք աշխատել հայ հասարակության հետ առանց միջնորդների, ասել է Ֆասիլ Մուստաֆան։